Ինչպես այսօր պարզ դարձավ, հունիսի 17-ին Գյումրու երեխաների տան կենտրոնի աշխատակիցները հայտնաբերել են 1 տարեկան երեխայի դի։ Ոստիկանության հայտարարության մեջ ասված է՝ երեխայի դիակի վրա բռնության հետքեր առկա չեն։ Առավոտյան 16-ին, լույս 17-ին մեր բրիգադի աշխատախմբի տեղ հասնելուն պես արդեն մենք տեսել ենք, որ տեղի հաստատության բժշկուհին եւ բուժքույրը միասին կազմակերպել են առաջին բուժօգնությունը եւ վերակենդանացման գործառույթներ են իրականացրել։ Մեր ունեցած տեղեկատվությունով երեխան ունեցել է մանկական DCB ուղեղի կաթված, օբստրուկտիվ թոքաբոր բրոնխիտ։ Վերակենդանացման գործառույթները արդեն իսկ շարունակվել է մեր բժշկական բրիգադի կողմից համատեղ, մեր բժշկի ներկայությամբ գրանցվել է մահ։ Արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Դեպքի փաստով կազմվել են փաստաթղթեր, որոնք փոխանցվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Շիրակի մարզային քննչական վարչություն։ Հրաչ Սահակյան, Խան Հովհաննիսյան, այսօր։